Après, ne onca. Yine, işte... Erika, yine pokri. Çiz gati evin camına kansaf. Amen içi laf gülü. Yine pokri. Şu bakalım hünkere aşıt. Hünçü ama? Hünç meke dira bunu zorunmak. Hort nerek dalıyız. Taracan, deyim hamar otar marçız. Ay bu rinz lısız. Alberto Orga. Hete ki haştırız. Ու իրար կողքի կլնեք։ Պայմանավորվեցինք։ Դե գնացինք, շնորհակալ եմ։ Բա մանգուստից ինչ կա։ Չեմ ունեմ, տեղյակ չեմ։ Դե մի հատ զանգի։ Ախպերս, ուր ես բա, պարապմունքի, չէ, լավ, արի սենց անենք, ես ու մուանվել է, այդ այգու դի եմաս մի հատ բար կա, ըտեք լինք սպասում ենք կեզ, լավ, պարապմունքի է։ Միլը Եկել եմ որ միասին մի քիչ քայլենք։ Բայց Միլ ջան, ուրախ ես։ Ուզում ես գնամ։ Չէ, ուղղակի մարդ պիտի հանդիպեմ։ Կարևոր բաթա։ Միլ ուղղակի մամուլին պիտի տեսնեմ, դիմացի օբյեկտում ինձ սպասում։ Լավ, ուրեմն սենց կանենք։ Զանգի ու ասեմ, որ չես գնում, ինքիչ միասին կզբոսենք։ Լավ, արի, լքայնեմ, կմտածեմ։ Հայասիր։ Հաչա, մտնում են այգին։ Fácil. Trek.